Մենյու KTM. Սննդի արագարակում Երևանում, Գյումրիում, Վանաձորում եւ Ծաղկաձորում։ Պատվիրեք ձեր սիրելի ուտեստները 500 ռեստորանից, ինչպես նաեւ ծաղիկներ Մենյու KTM բջջային հավելվածով։ Ընտրեք ռեստորանը եւ ավելացրեք ուտեստը Զամբյուղի մեջ։ Նշեք հարակման հասցեն եւ ընտրեք վճարման եղանակը։ Կրեդիտ կարտով օնլայն կամ էլ կանխիկ։ Եվ վերջապես նշեք, երբ պետք է առաքել ձեր պատվերը։ Պատվերը ստանալուց հետո կարող եք գնահատել ռեստորանը եւ ծառայության որակը։ Ինչպես նաեւ կարող եք կրկնել պատվերը պատվերների պատմություն բաժնից։ Ուտելիք պատվիրելը դեռ երբեք այսքան հեշտ չի եղել։